Ձեր մեջ մեծագույնը թող լինի կրծերի պես, առաջնորդը ծառայի պես։ Քանզի ով է ավելի մեծ, նա, ով նստում է ուտելու, թե նա, որ սպասավորում է։ Իհարկե նա, ով նստում է, բայց ես ձեր մեջ իբրև սպասավոր եմ, դուք ինձ հետ էիք ամեն ժամանակ։ Ինչպես հայրս ինձ է տվել թագավորելու իրավունքը, այնպես էլ ես ձեզ եմ տալիս այն։